Ամենթանուր առողջապահական ծրագրով համապատասխան կատեգորիայի կամ կարգավիճակի քաղաքացիներն ամբողջ տարվա ընթացքում կստանան քրոնիկական հիվանդությունների դեղամիջոցներ ամբողջական ֆինանսավորմամբ։ Տեղեկությունը տարածել է Վրաստանի ներքին տեղահանվածների աշխատանքի առողջապահության և սոցիալական պաշտպանության նախարարությունը։ Այս տեղեկության ծրագիրը ներառում է հետևյալ քրոնիկական հիվանդությունների բուժման համար դեղերի ֆինանսավորումը. սրտանոթային քրոնիկ հիվանդություններ, թոքերի քրոնիկ հիվանդություններ, վահանաձև գեղձի քրոնիկ հիվանդություններ, երկրորդ տիպի շաքարախ, Պարկինսոնի հիվանդություն, էպիլեպսիա, գլաուկոմա։ Բացի այդ, ամբողջ տարվա ընթացքում անհրաժեշտ տեղամիջոցներ կստանան նաև սոցիալապես անապահով վանձիկ, որոնց վարկանշային միավորը չգերազանցում 100,000-ը, թոշակառուները, վետերանները, հաշմանդամություն ունեցող անձիկ, համապատասխան կարգավիճակի կամ կատեգորիայի անձիկ անվճար դեղեր ստանալու համար պետք է դիմեն ընտանեկան բժշկին։